Հավատում եք, որ Նիկոլ Փաշինյանը քաղաքակիրթ բանավեճի կողմնակից է։ Ես ոչ մեկին էլ չեմ հավատում։ Ես երրորդ սերունդի հետ եմ ապրում, սա ստախոս եմ։ Ես ամեն ինչ էլ հավատում եմ։ Չեմ կարող պատասխանեմ։ Այդ տեսակետ թողեք ինձ մնա, էլի։ Ոչ, երբեք։ Դե որովհետև իր կերպար արդեն ահավոր է։ Աղջիկ ջան, ինչ գործ ունեմ այդ շների հետ է։ Որոշի բանի չեմ հավատում։ Այս երկրում տենց է։ Այ, չգիտեմ էլ ինչ ասեմ, երևակայի չեմ էլ ուզում պատասխանեմ հարցիդ, ներող կա։ Բայց հնարավոր է, որ հայոյախառն այդ բառապաշարով խոսող Հա դե մարդը էմոցիոնալ մարդ, հա բան չունեմ ասելու, էմոցիաների ընթացքում բոլորի հետ էլ մի բան պատահում է, չեմ արդարացնում, դա ճիշտ է, գեղեցիկ է, ընդունելի է իհարկե, բայց մարդ ես, էմոցիոնալ մարդու հետ ամեն ինչ էլ կարող է կատարել։ Ոչ մի բանի էլ չեմ հավատում։ Կարող է նման հայոյախառն բառապաշարով խոսող մարդը քաղաքակիրթ բանավեճի կողմնակից լինել։ Անհնար բան է դա։ Պետք է մարդը շատ գրագետ լինի, որ նման պաշտոնի զբաղեցնի։ Ինչ ասեմ, չգիտեմ։ Ես մեծ մասամբ լսում եմ ժողովրդի արգարգիցները, բաները բոլորը բացասական բաներ են տալիս, պատասխաններ։ Ես ալ որոշ բաներ տեսնում եմ։ Նման հայոյախառն բառապաշարով արտահայտվող մարդը կարող է քաղաքակիրթ բանավեճի կողմնակից։ Իմ կարծիքով ոչ։ Կարծեմ դուք ալադան կմտածեք։ Բայց դե լինում է, չէ՞, կլսենք որ հատիկա մեզի համար վայել բանը չէ հայ ժողովրդի։ Հատկապես ես սպյուշկա հայ եմ, քիչ ամաչում եմ այս եղած բաներից։ Պոլիտիկան մի քիչ բարդ բան է, որը ոչ մեկս չգիտենք, ինչ է դրա տակ թաքնված։ Հույս ունենանք, որ ամեն ինչ լավ կլինի, մեր ազգը ինչպես միշտ փայլել է իր կուլտուրայով, իր արվեստով, ամեն ինչով։ Գանք մեր հին Հայաստանի։ Իսկ կարող է հայոյախառն բառապաշարով խոսող մարդը քաղաքակիրթ բանավեճի կողմնակից։ Գիտեք ինչ, ամեն մի շրջան իր բառապաշարը, իր լեզուն ունի։ Ինձ թվում է, որ որպես մարդ մնալը կապ չունի լեզվագրական ինչ-որ առումով։ Այո։ Բայց հնարավոր է քաղաքակիրթ բանավեճի կողմնակից մարդը նման հայոյախառն բառապաշարով Մեկ պատահում է։ Մենք հայերս էմոցիոնալ մարդիկ ենք, պայտակ բռնկում է տեղի ունենում, դե ինչ արած, բոլորի համար էլ դա նորություն չի։ Արդյոք ես, դուք եւ Նիկոլ Փաշինյանը նույն հարթության վրա են, որտեղ որպես երկրի առաջի դեմք է ղեկավարը։ Մենք բոլորս էլ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ ենք, գտնվում ենք նույն հարթության վրա։ Չէ։ Որտեղ այսօր մի բան ասում, վաղը մյուս, ուրիշ բան։ Իսկ հայոյախառն բառապաշարով արտահայտվող մարդը կարող է խոսել քաղաքակիրթ լինելու։ Դա բնավորության գիծ է, գենետիկորեն։ Ես եւ երկար ժամանակ աշխատում եմ մի հիմնարկում եւ հաճախակի եմ մասնակցել քաղաքական բախումներին, ականատես եմ եղել։ Նա նույնիսկ Լևոն Տեր-Պետրոսյանի իշխանության օրոք ասեց մի բան, արեց մի այլ բան։ Նույնը կատարվում է, դա գենետիկորեն է։ Այսինքն ինչ է նշանակում։ Եթե փորձեք նայեք աշխարհի պետությունների ղեկավարների համեստությունը արտահայտվելու էթիկան, չեք գտնի նման խորհրդարան, ինչպիսին մեր խորհրդարանը։ Հենց ամբիոնից մատ թափ տալով ընդդիմությանը, թեկուզ սովորական շարքային լրագրողի վրա ամենավերջի բառերն ասում։ Իսկ սա ազգ է ներկայացնում։ Ինքը ներկայացնում է մեր ազգը որպես տղամարդու կերպար, իսկ իր կինը ներկայացնում է ձեր իգական սեռի կերպարը, ոչինչով չեն տարբերվում։ Հենց որ հույս չդնեք, այսօրվա իշխանությունների վրա, եթե հույս դնեք, դուք չեք գտնի ձեր հարցազրույց վարողին, բոլորը կլքեն Հայաստան։